Բարև ձեզ, բարեկամներ, սկսում ենք 5-րդ դասը C++ ծրագրավորման լեզվի, որը առաջնահերթ նպատակ ունի ներդրված ծրագրային համակարգերը ստեղծելուն, ներդրված ծրագրավորմանը և որոշ չափով նաև ավտոմատ նախագծման համար նաև ներածական դասընթաց է։ Մենք անցյալ դասին սովորեցինք ինչպես գործածել GNU Profiler, GPROF գործիքը, որը թույլ է տալիս հասկանալ, թե ծրագրի որ մասը ինչ արագությամբ է աշխատում, գտնել ծրագրի ամենադանդաղ աշխատող մասերը և կենտրոնալ դրանց արագացման վրա։ Դրա օգնությամբ արագացրեցինք մեր ծրագիրը, որը հաշվում էր մեծագույն ընդհանուր բաժանարար։ Այժմ շարունակենք գործիքներին ծանոթանալը, ստեղծենք նոր, արտագրենք անցյալ դասի պարունակությունը, minus r այս ընտրանքով մենք ասում ենք, որ ռեկուրսիվ, այսինքն ամբողջ պարունակությունը lesson 4 սպանակի պետք է արտագրել, մենք lesson 5 անվան տակ, հիմա արդեն ունենք նոր սպանակ, որտեղ պատճենված է lesson 4 սպանակի պարունակությունը, մի հատ կատարենք, համոզվենք, որ ոչինչ չի փչացել, աշխատացնենք ծրագիրը, օրինակ make profile հրամանով, որը թույլ է տալիս GPROF-ը կանչել և ստանալ մեր ծրագրի, ինչ փոքրացնենք, որ լավ տեղավորվի, ծրագրի տարբեր գործառույթների արագագործությունը, և քանի որ մենք ծրագիրը արագացրել ենք, նույնիսկ GCD-ն ինքը 0 է, այս չափման միավորով, ստեղ գրած է, granularity, each sample heat covers 2 bytes, no time propagated. Այստեղ ամբողջը 0 է ստացվել. Ըստեղության չափազանց փոքր և արագագործ ծրագիրա GPROF-ի համար։ Մենք նախորդ դասին, քանի դեռ GPROF GCD CPP-ն մեր մոտ դանդաղ էր աշխատում, այսինքն տոկոս չէր գործողությունը, այլ հանած, մեր մոտ հիմա եթե նորից կատարենք, մենք տեսեք միայն GCD-ն թարգմանվեց, որտով միայն այն էի փոխել, հիմա մեկ profile որ անենք, քանի որ EAP-ս ավելի դանդաղ է աշխատում, հիմա մեր մոտ profile-ը պիտի որ ցույց տա, որ GCD-ում ժամանակ է ծախսվել, այո, GCD-ին, որը 1.78 վայրկյան ժամանակ է ծախսել, և դրան կանչող test GCD-ին նույնպես այդքան ժամանակ է ծախսել, կանչվել է 7 անգամ, ինչպես գիտենք մեր ծրագրի մեջից 7 հատ test ենք, 7 հատ ստուգում ենք կատարում, և հասկանալով արդեն ծրագրի մեղտեղը, գտնելով այն, այսինքն GCD ալգորիթմի մեջ կատարում ենք ինչ-որ խելացի մի բան, օրինակ իմանալով, որ մեր հաշվիչ սարքը մի գործնույն ժամանակում կատարում է թե հանում, թե բաժանումից մնացորդ գործողությունները, մենք փոխարինում ենք կատարում և արագագործություն ենք ապահովում կոնկրետ այս հաշվիչ սարքի վրա, ժամանակակից բոլոր հաշվիչ սարքերը ի վիճակի են համարանույն հարագությամբ հաշվել մնացորդը բաժանումից, ինչքան ինչ-որ տարբերություն է, և հետևանք այն է, որ ծրագիրը էապես արագանում է, ստանում ենք ըստ էության ճշգրտությունը արդեն չափիչ սարքի չի բավականացնում, որպեսի չափի, թե ինչքան ժամանակ է ծախսվել, և 0 է ցույց տալիս։ Այսօր կծանոթանանք ևս մեկ գործիքի, որով կարող են գործիքավորել մեր ծրագիրը, որը թույլ է տալիս մեր ստուգումները ավելի արդյունավետ անել։ Ինչպես նախորդ անգամ GCD ծրագիրը գրելուց մենք խոսեցինք, ծրագիրը սկսում են պարկեշ ծրագրավորողները, սկսում են ծրագրավորումը ստուգումներ գրելուց, ոչ թե բուն ծրագիրը գրելուց, այսինքն նախ և առաջ մենք ստեղծում ենք test GCD ծրագիրը, այնուհետև այնտեղ գրում ենք մեր ակնկալիքները, թե ինչպես ենք ուզում, որ GCD-ն աշխատի, test GCD-ն GCD test-ի մեջ ենք գրել, test GCD-ն կանչում է GCD-ի մեր ծրագրին, design under test են հաճախ ասում, այսինքն ստուգվող ծրագրին կանչում է,
և արդյունքները ստուգում է ակնկալվող արդյունքների հետ համեմատելով։ Եվ հետո միայն արդեն իմանալով, թե ինչպես ենք ուզում աշխատի մեր ստուգվող ծրագիրը, նոր դրանից հետո գնում ենք և սկսում ենք ծրագրավորել։ Ընդհանրապես ստուգումը ամենակարևոր գործերից մեկն է ծրագրավորման մեջ, նույնպիսի մտածելակերպ է պահանջում, ինչպես և ծրագրավորում, այսինքն մենք պիտի հաշվի առնենք բոլոր հնարավոր դեպքերը, որոնցով կարելի է կանչել մեր ծրագիրը, և մտածենք այդ դեպքերի մասին, նույն բանը անում են թե ստուգողները, թե ծրագրավորները։ Ստուգողները այդ դեպքերի մասին մտածելով գրում են համապատասխան ստուգման գործառույթները, կանչերը, իսկ ծրագրավորները այդ դեպքերը հաշվի առնելով գրում են ծրագրի ներքին պարունակությունը, որ այդ դեպքերում ևս ճիշտ աշխատի։ Եվ այդ երկու գործողությունը երկակի բնույթ են կրում մեկը մյուսի նկատմամբ, ըստ էության նույն գործն է երկակի ձևերով արվող, կախված նրանից, թե որքան կարևոր է աշխատանքը, որքան կարևոր է այն առաքելությունը, որի համար այդ ծրագիրը պիտի ստեղծվի և աշխատի, այնքան ավելի շատ ներդրում է արվում ստուգման մեջ։ Եթե սա ասենք ինչ-որ կուրսային աշխատանք է, մի ուսանողը ինքը կարող է շատ քիչ ստուգել, տանել, հանձնել, ավարտել իր աշխատանքը, բայց եթե այդ ծրագիրը պիտի գործածվի, ապա ստուգումների քանակը էապես ավելի շատանում են, տասնյակ և նույնիսկ հարյուրավոր անգամներ։ Օրինակ, եթե հաղորդակցության ծրագիր են գրում, որ մարդիկ իրար հետ զանգեն, իրար հետ խոսան այդ ծրագրի օգնությամբ, մենք պետք է այնպես ավելի շատ ստուգենք, որովհետև մարդիկ իրենց աշխատանքային քննարկումների ժամանակ չպետք է կապը կորցնեն։ Իսկ եթե օրինակ ստեղծում ենք ավտոմեքենայի, ասենք, արգելակման համակարգ կամ անվտանգության համակարգ կամ բժշկական որևէ գործիք, օրինակ արհեստական շնչառության գործիք կամ արհեստական սրտի կամ սրտի աշխատանքի սատարման գործիք, նման պարագաներում ստուգման գործառույթները արդեն հարյուրավոր, հազարավոր անգամ գերազանցում են ծրագրավորողների գործին, համապատասխանաբար ավելի պատասխանատու և փորձառու մասնագետներ են ընդունվում այդ խմբերի մեջ համեմատած ծրագրավորողների, որոնց համեմատաբար ավելի ոչ կարևոր են այս պարագայում։ Ընդհանրապես, ինչքան ավելի առաքելությունը էական է, mission critical են ասում, այսինքն ճակատագրական կարող է լինել սխալը, այդքան ավելի բարձր են ներդրումները ստուգումների մեջ։ Դա ընդհանրապես կարելի է մաթեմատիկորեն կամ տնտեսագիտորեն չափել, եթե A հավանականությամբ B վնաս կարող ենք պատճառել, ապա A անգամ B-ը մեր հաստատ վնասը, այսինքն կշռված հավանականությամբ կշռված վնասը, և գոնե դրա ինչ-որ չափի ծախս, դրան համամասնորեն ինչ-որ ծախս է պետք անել այդ վնասը նվազեցնելու համար։ Եթե մենք օրինակ A անգամ B կես չափի ծախս անենք այդ վնասը իջացնելու 10 անգամ, ապա մենք շահույթով դուրս կգանք, և եթե վնասները միլիարդավոր դոլարների են, դրանց կեսը համապատասխանաբար նույնպես այդ կարգի գումար է, այդքան էլ պետք է ծախսվի ստուգման վրա։ Նույնիսկ եթե ամբողջ ծրագրավորումը մեզ վրա նույնիսկ 1 միլիոն չի նստել, մենք միլիարդ պիտի ծախսենք ստուգման վրա։ Ըստ այդմ ստուգողների գործունեությունը կարևոր է և ինքնին ենթակա է վերահսկման և ստուգման։ Ինչպես ենք հասկանում, թե որքան լավ ենք ստուգել մեր ծրագիրը։ Արդյոք մեր ծրագրի բոլոր գործառույթները ստուգել ենք, բոլոր տողերը գոնե մի անգամ ստուգման ժամանակ անցել ենք։ Դրա համար գոյությունի գործիք, որը չափում է ստուգման ծավալները և ստուգման որակը։ Մեր ստուգիչ գործողությունները, որ կանչել ենք, մենք հույս ունենք, որ լավ ստուգել ենք մեր ծրագիրը, բայց հիմա համոզվենք, արդյոք այդպես է, օգտագործելով այսպես կոչված գնու coverage GCOV գործիքը։ Գնու coverage-ը թույլ է տալիս աշխատացնել ծրագիրը իր օգնությամբ և ստանալ հաշվետվություն, թե ծրագրի որ տողը քանի անգամ է կանչվել այդ ընթացքում, այսինքն ստուգող ծրագրերը արդյոք այդ ծրագրի բոլոր տողերով անցել են։ Նախ հասկանանք, ինչպես է պետք կառուցել GCC-ին, ինչ ասենք, որ ինքը coverage GCOV-ով կանչի մեր ծրագիրը։ Ուրեմն այստեղ create GCOV tool ասում է, որ տագործել F auto profile, օրինակ enable sampling based feedback, տեսնեք, սա մի քիչ ավելի մանրամասն գործողություն է,
F-Profile Arcs, F-Test Coverage և LGCOV. Սրանք են երեք ընտրությունները, որոնց ավելացնելով GC կանչին, մենք կամ այդ ամբողջը համախմբված մեկ ընտրության մեջ, որը կաչվում է coverage. Այսինքն, մեր ծրագիրը, միացնակրենք, մեր ծրագիրը կառուցելու համար G++-ին, եթե ասենք coverage, տանք CPP-ները, առայժմ մեկ ֆայլից չենք օգտվում, եւ ասենք, որ ելքը գցի GCD-ի մեջ, մենք այն կկառուցենք GCOV-ի համար գործիքավորված տարբերակով, եւ հիմա եթե աշխատենք, տեսնենք այն, դիտի որ ստեղծվի հաշվետվություն, ահա հաշվետվությունը, GCDA-ի նիշերը ստեղծվեցին մեր ծրագրի բոլոր բաղադրիչների համար, main GCD, main CPP-ի համար, GCD test CPP և GCD CPP, այժմ GCOV գործիքի միջոցով աշխատասնենք, GCOV-ին ասենք, որ սարքի main-ի GCD test-ի և GCD-ի հաշվետվությունները պատրաստի ընթերցման համար, և ինքը ստեղծում է GCOV online-ով տարբերակները նիշերը, բացենք օրինակ main-ի GCOV-ը, main CPP GCOV, այստեղ տեսնում ենք, որ ունենք գործառույթների կանչերի ամեն տողի համար գրած է, թե քանի անգամ է կանչվել այդ տողը, և տեսնում ենք այստեղ հետաքրիր բան, որ test GCD-ն կանչվել է մեկ անգամ, սակայն այստեղ գրում են, որ երկու անգամ է կանչվել return այսքան մասը և մեկ անգամ այս մասը, սա բնականաբար անհնար է, որովհետև բոլորին կանչել ենք մեկական անգամ, սա ուղղակի ցույց է տալիս, որ GCOV գործիքը այդքան էլ կատարյալ չի աշխատում, այստեղ ուղղակի սխալ է արել, այսպիսի սխալներ հաճախ են լինում, բայց ընդհանուր պատկերը այնուամենայնիվ ճիշտ է և շատ օգտակար, իրականում մեկ և երկուսի մեջ տարբերությունները չեն մեզ հետաքրում, մեզ հետաքրում այսօրվա վրա և գոնե մի անգամ անցել ենք թե չէ, բայց հետաքրիր է նկատել, որ նաև սխալներ ունենք կատարման ժամանակ, որոնք ունեն իրենց բացատրությունները. Այժմ փորձենք մեկ այլ նիշ նայել, ասենք GCD test GCD. GCD test CPP GCOV. Այս հաշվետվությունը մեզ ցույց է տալիս, որ այստեղ մտել ենք 7 անգամ և իրոք main-ից մենք տեսանք, որ 7 անգամ կան 7-ը հատ test ենք կանչև, test GCD-ն 7 անգամ աշխատել է. Այստեղ ամեն ինչ ճիշտ է հաշվված, իսկապես բոլոր տողերի համար ցույց է տալիս, որ 7 անգամ անցել ենք, բացառությամբ այս սխալի մասին հաղորդագրությունը, որովհետև մեր բոլոր տեստերը ճիշտ էին աշխատում և այս ճյուղի մեջ ծրագրի երբեք չի մտել մեր ծրագրի իր աշխատանքի ընթացքում, այս 7-ը կանչի ընթացքում, և ունենք փաստորեն այստեղ բացակայում է, իսկ որևէ անգամ GCOV-ը չի նկատել, որ ծրագիրը անցնի այս տողերի վրայով, հետաքրիր է, որ նշանակումների տարբերություն կա և ընդհանրապես չի մտել, և երբ որ իմաստ չունի ըստ էության սրա հաշվարկը, սա անիմաստ տող է, սրա համար պատասխան ասեմբլերի մեջ հրահանգ չկա, և ուղղակի այն հանում ենք հաշվարկների միջից և տոկոսների մեջ ևս չենք ներառում, թե քանի տոկոսն է մեր ծրագրի ծածկված տեստերով. Իրականում մեզ ոչ main CPP-ն է հետաքրում, ոչ GCD test-ը, սրանք բոլորը արտաքին փաթեթներ են, որոնց օգնությամբ մենք ստուգում ենք բուն GCD ալգորիթմ, այսինքն իրականում մեզ հետաքրում է միայն GCD, CPP, GCOV-ը, և տեսնենք, թե այստեղ ինչ է կատարվում. Ուրեմն մեր GCD ալգորիթմի մեջ մտել ենք 7 անգամ, այնուհետև քանի որ կրկնություններ է կատարվում, այստեղ ամեն տող մի տարբեր քանակի անգամ է մտել, օրինակ այս ստուգումը կատարվել է 17 անգամ, և որից 11 անգամը այն դրական է ավարտվել և մտել ենք ցիկլի մեջ, 11 անգամ ստուգվել է անեմեծ թե բեն, և դրանցից 7 անգամը անեմեծ եղել,
Եվ իսկապես մեր օրինակներում այդպես էր։ Բայց հետո, երբ որ բաժանում ենք կատարում, բեն է դառնում մեծ, եւ 4 անգամ եւս բեն է դարձել մեծ եւ այլն։ Այստեղ եւ երստին տեսնում ենք, որ տողեր կան, որոնք ասեմբլերում ոչ մի հրահանգի չեն համապատասխանում, դրանց համար մինուս է դրած։ Եվ տեսնում ենք, որ կան տողեր, որոնք ընդհանրապես չեն կանչվում մեր ծրագրից։ Սա անցյալ դասին ստեղծված recursive GCD, այսինքն ինքնին կանչող տարբերակն է GCD-ի, որը մենք հանեցինք առանձին տեղ, պահեցինք, բայց իրեն չօգտագործեցինք։ Հիմա եթե մենք գնանք մեր տեստը, GCD test CPP-ին, մի քիչ փոխենք, որ ինքը նաև recursive GCD-ին կանչի, օրինակ կարող ենք այսպես ասել, result 1-ը վերցրու GCD-ից, իսկ result 2-ը վերցրու recursive GCD-ից, եւ ոչ միայն համեմատիչ ակնկալվող արդյունքի հետ, այլև համեմատիչ result 2-ի հետ, օրինակ այսպես, վերստին չափենք, թե որքան ժամանակ է անցել, այսպես անենք, հաղորդագրությունից հետո, կամ ավելի լավ է ամբողջ արտագրենք եւ նույն բանը անենք GCD-ի հետ, ուրեմն այս նույն գործը անենք մեկ, տանենք սա մի օժանդակ գործառույթի մեջ, ուրեմն այստեղ տալիս ենք ան բն եւ ակնկալվող արդյունքը, բայց նաեւ տալիս ենք գործառույթը, որը պիտի ստուգվի։ Մենք կարող ենք գործառույթներին որպես մուտքային փոփոխական փոխանցել ոչ միայն թվեր եւ արժեքներ, այլեւ գործառույթներ, որոնք կլինեն համապատասխանաբար, սրանք function տիպի են, այսինքն գործառույթային տիպ։ Մեր պարագայում դա մի գործառույթ է, որը վերադարձնում է թիվ, ստանում է երկու թիվ։ Այս տիպի անունը կդնենք, ընդհանրենք binary function կամ GCD function, այս ծա տիպ սահմանելու ձև է, մենք սահմանենցինք GCD function անունով տիպ, որը գործառույթ է, որը ստանում է երկու մուտք և մեկ ելք, որոնք number տիպի են, և այժմ այստեղ որպես մուտքային փոփոխական տալիս ենք GCD, դուք մեծատարով գրենք տիպերի անունները, սա էլ ընթերնելության համար այսպես անենք, GCD func GCD, հիմա արդեն այս GCD-ն ներսում կկանչվի, կախված նրանից, թե ինչ կփոխանցենք իրեն որպես մուտք, եւ այստեղ կասենք test function i, b եւ expected result-ի վրա մի հատ փորձել GCD-ով եւ մի հատ փորձել recursive GCD-ով, RGCD, սրանք կարծես թե սահմանված են GCD HPP-ում, այստեղ RGCD-ն էլ է սահմանված, GCD-ն էլ է սահմանված, այսինքն երևում են այստեղ այդ գործառույթները, և այստեղ թարգմանությունը կանցնի, իսկ հետո կկապակցվի համապատասխան CPP-ում գտնվող սահմանման հետ, և այսպես պետք է, որ այսքանը աշխատի, հիմա փորձենք կատարել, տեսնում ենք, որ ունենք սխալ, ուրեմ VI-ում, երբ որ մեկը կանչում եք VIM-ի մեջից, ապա C-open-ով կարող ենք բացել և տեսնել արդյունքները, C-next-ով անցնել հաջորդ սխալին, C-previous-ով անցնել նախորդին, C-next file-ով անցնել հաջորդ նիշում մեղածխաներ, որտեվ այս նիշում կարող է շատ անիմաստ սխալի մասին հաղորդագրություններ ունեն լինեն դրանից հետո, և այսպես առաջի սխալի վրա գնանք, see first հրամանով, ինչ ասում, սրա ուղակի հաղորդագրություն է, see next, ուրեմն, result was not declared here, այստեղ ինչ-որ հա result մեկ մնաց, սա ուղենք, կարծես թե աշխատեց, հիմա կատարենք մեկ տեստ, աշխատեց, և ինչպես տեսնում ենք, յուրաքանչյուրը կանչվեց երկու ական անգամ,
Եվ բոլոր ստուգումները համընկնում են ակնկալվող արդյունքների հետ, տեսնում ենք, որ սա արագ է աշխատում, recursive GCD-ն, նույնպես միատ փորձենք հասկանալ, ուրեմն GCD-CPP-ում մենք ունենք սովորական GCD-ն և recursive GCD-ն, որը տարբերության միջոցով է աշխատում, Արորինակ այստեղ հա տարբերություն է աշխատացնում, բայց երկուսն էլ տևում են նույնքան ժամանակ, միատ վերադառնանք եւ նայենք թե ինչն ենք սխալ արել, փոխանցում ենք սա եւ փոխանցում ենք սա, առաջին անգամ 0200, երկրորդ անգամ վերստին 0, այսքիս այս GCD-ն եկեք այստեղ չի գրենք GCD func, որպեսզի համոզված լինենք, որ նույն GCD-ն չի կանչվում, նորից մեկ, մեկ տեստ, տարօրինակ է, բայց ահա, այստեղ է միայն զգալիորեն տարբերվում արագագործ, այսինքն սրանք այնքան փոքր թվեր են, որ առաջ երկուսը զրո է, որ արդեն էական էլ չի, որ ինչ է, բայց երբ որ իրոք մինուսով տարբերակը էապես դանդաղ է աշխատում, այստեղ մենք տեսնում ենք էական տարբերություն recursive-ի հետ, որը մինուսով է աշխատում, և բանի, և ոչ recursive-ի, recursive-ը արագացնելու համար ինքն իրեն կանչող տարբերակը, մենք B, ուրեմն վանդականիշով նախորդ edge-ը գնում, նախորդ նիշի վրա, այստեղ եւս կարելի է արագացում ապահովել, մի հատ փորձենք profile-ով նույնպես համոզվել, որ recursive, ըհը, նույնիսկ recursive տարբերակը չաշխատեց, այլ սատկեց, ասպես լինում է հիմնականում, եթե recursion-ները ավելի make clean, make profile, եթե շատ խորը ունենք ինքն իրեն կանչող բան, բայց այստեղ այդպես չի, այնպես որ հա, միգուցե այդպես, այսինքն քանի որ տարբերությունով գնալը շատ է խորանում ինքը իրեն կանչելով, ուղղակի այդքան կանչերը ուղղակի չի բավականացնում, հիմա ունենք ուղղակի փոքրացնենք այդ թիվը, որպեսզի այլևս չկախվի ծրագիրը, չպչանա, ուրեմն տեստ GCD-ում, շատ GCD տեստում, շատ մեծ թիվ է ինք տվել, եկեք մի քիչ փոքրացնենք այն, main CPP-ում 7-րդ ստուգումը անենք մի քիչ ավելի փոքր թվով, օրինակ սա բաժանած 100-ի, այսպես կարող է profile-ը աշխատի արդեն, այո, profile-ը վերջապես աշխատեց, այսինքն ինքն իրա կանչելու խորությունը էապես փոքրացավ, տեսնում ենք, որ RGCD-ն ամենադանդաղն է, և այստեղ կարող ենք արագացումը ցնել GCD-CPP-ում recursive GCD-ն, եւս դարձնենք ավելի արագ, այստեղ տոկոս ենք կանչում, մինուսի փոխարեն, որի պատճառով վտանգ կա, որ 0 կստացվի, այդ իսկ ուստի եթե ան բաժանած B-ին 0 է ստացվի, ուրեմն պատասխանը B-ն է, որովհետև B-ն A-ի բաժանարար է, այսինքն այստեղ ասում ենք const A-ին վերագրած A տոկոս B if ան հավասար է 0, return B, B-ն ընդհանուր մեծագույն բաժանարարն է, այլապես նոր միայն պետք է շարունակել հաշվարկները այդ նոր I-ով և B-ով, նույնը պետք է անել այս պարագայում, եվս B-ին արդեն վերագրել B տոկոս A, եթե բաժանարար է, ապա վերադարձնել ան, այլապես
նոր այով եւ բեյով կատարել հաշվարկ։ Այսպիսով ռեկուրսիվ տարբերակը մի քիչ ավելի տեղեղացա, բայց այն էապես ավելի արագ կաշխատի։ Հիմա ինքն իրեն կանչողը այստեղ ունենք սխալ, սիոփնով նայում ենք որտեղ է սխալը։ Բացող փակագծերի մեջ խճճվել ենք, որովհետև այստեղ բաց ենք թողել փակող փակագիծը։ Սա կարող ենք այսպես անել, ընդհանրապես ասած, որ ավելի հասկանալի լինի նաև ընթերցողի համար, թե ինչ ենք գրել, ահա։ Աշխատեց, բոլորը շատ արագ են աշխատում, profile-ը եւս շատ արագ է աշխատում, եւ այդեն կարելի է եւ main-ի մեջ չսահմանափակել թվի չափը, արդեն 100 անգամ փոքր պեչի make profile ըստին կառուցվում է, կատարվում է, եւ տեսնում ենք, որ բոլորը զրոյն նորից, բոլոր տարբերակները արագացան, սխալ չունենք, պատասխանը ստացել ենք բոլորի համար, ստուգումները անցել են։ Այժմ վերադառնանք մեր G-Code-ի խնդրին։ Ուրեմն G-Code-ով տեսանք, որ մենք ուրեմն GCC minus G++ minus minus, ուրեմն control error-ով ես կարում եմ գտնել հին հրամանը, որը պարունակում է այս բառը։ Գտանք, նորից կատարենք այն, աշխատացնենք ծրագիրը և G-Code-ով տեսնենք ինչ ստացվեց։ GCC CPP G-Code-ը արդեն իր մեջ ցույց է տալիս, որ մտել ենք նաև RGCD-ի մեջ և ոչ միայն GCD-ն է կանչվել։ Այստեղ տեսնում ենք, որ բեն հավասարազրո տարբերակը երբեք չի կանչվել, մինչդեռ ան հավասարազրոն կանչվել է։ Այսինքն ոչ մի անգամ չի հաջողվել այնպես անել, որ բեն ան լինի բեի բաժարար։ Եկեք մի հատ տեստ ավելացնենք, որպեսզի այս տողերը եւս ծածկվեն։ Գնում ենք մենք CPP, այնպես ենք անում, որ բեն լինի i բաժանարար, դրա համար ավելացնում ենք եւս մեկ տեստ արդեն հակառակ կարգով, որը նույնպես 4-ի եւ 8-ինը, բնականաբար սա տեղափոխելի ֆունկցիա է, եւ դուրս գանք, նորից կանչենք coverage of տարբերակը, աշխատացնենք չիքով հաշվետվությունը ստանանք, եւ բացենք այն չիքով, կարծես թե չեղավ։ Մեկ կներեք, մի հատ նորից, ուրեմն կատարենք եւ կանչենք G-Code-ը GCD-ի համար, GCD CPP G-Code, եւ այստեղ տեսնում ենք, որ արդեն return B եւ չէ, հիմայն return A-ը չի արել եւ սա չի արել, այսինքն նորից ես բեն I-ի բաժանարարն է և ամբեի բաժանարարն է։ Այս տարբերակներում դեռևս ունենք այստեղ չմտած և այստեղ հետաքրքիր է, ինչու մեր մոտ իդեպ այստեղ նախ կոդը այդքան էլ լավ չի գրած, եկեք մի քիչ իրան սիրուն ասնենք, այստեղ երկու տեղն էլ այլապես վերադարձնելը ավելորդ է, այստեղ, քանի որ անընդհատ return ենք անում, մենք ուղղակի ընդհանուր մասը կարող ենք դուրս հանել այս փակագծերից, ազատելով գոնե այսքանից, և այս տուգումը նույնպես իրականում էլ ավելի պարզ բան կարելի, լավ, այսքանը թողնենք առայժմ, և իջացնենք ներքև, որպեսզի G-Code-ը հստակ մեզ ասի այս տող իրոք մտել է թե չէ,
չի կարելի return-ը նույն edge-ում գրել, նույն տողում, սա լավ չի հենց GCOV-ի հաշվետվությունները ստանալու համար։ Տեսնենք սխալ չկա, ոչ, ուրեմն նորից coverage-ով կառուցենք և GCT-ին աշխատացնենք, և մեկ GCD, GCOV, GCD, GCD, CPP, GCOV. Դեռևս ունենք այս խնդիրը, որ եթե անհավասար, ահա, նույն արդյունք նույնով չենք տվել ոչ մի անգամ, ինչ տարօրինակ է, ինչ, բայց կարծես թե main CPP-ն այն ու ամենայնիվ նույնով կանչել ենք, ահա գոնե մեկ անգամ պետք է որ մտած լիներ այդտեղ, բայց ցույց է տալիս որ չի մտել։ Այստեղ ինչ ունենք, այստեղ բոլոր, ահա, այստեղ էլ երբ որ unbay բաժանարար է, տարբերակը նույնպես չի աշխատել, տարօրինակ է, կարծես թե վերստին գործ ունենք GCOV-ի սխալի հետ, որովհետև գոնե այս տողը մշտապես աշխատում է և կատարվում, բայց եկեք մի հատ սենց բան անենք, coverage minus GL ավելացնենք, որ որևէ optimization չանի, և նորից կատարենք GCD-ն, GCOV, GCD, CPP, GCD, CPP, GCOV, տեսնում ենք, որ բան չփոխվեց, միատ մակրենք, միատ մեկ ֆայլի մեջ այս ամեն ինչ ավելացնենք, որպեսզի ձեռով անընդհատ կանչելու կարիք չլինի, ավելացնում եմ նոր թիրախ, ֆոնի coverage, և ասում ենք, որ coverage անելու համար նախ պետք է մաքրել նախագիծը, ասում ենք, որ սկսեցինք կառուցելը, կանչում ենք մեկը, ինքն իրան կանչումը, արդեն debug flags-ը հավասար է minus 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 g և minus minus coverage-ով, և այնուհետև կատարում ենք Ctrl XL ով մենք կարող ենք այս նույն սկիզբը ունեցող տողը ինքնաբար լրացնել, Vim-ի շատ հետաքրքիր հնարավորություններից է, այստեղ ինչ the coverage tool, այստեղ մեզ ընդամենը GCOV Color, բոլոր անուններից պետք է CPP-ները հանենք, ստեղ գրենք cov files, պետք է ասել, որ փոխում ենք CPP-ին CPP.gcov-ով, որից հետո պետք է ասենք, որ ամեն մի cov file-ը %CPP.gcov-ը կախված %CPP-ից generating coverage report for սրա համար, և կանչում ենք GCOV ուրեմն պետք է միայն անունը վերցնել առանց CPP-ի և առանց GCOV-ի, դրա անունը ուրեմն base name է կարծեմ այդ գործառույթի, base name թիրախ, GCOV-ը այսպես կարող է ստանալ բոլոր նիշերը, հետևաբար, բայց այստեղ դա մեզ չի օգնի, կարծես թե կարելի է GCOV-ը կանչել GCD-ի և main-ի համար միաժամանակ, այո, երկուսի համար էլ կանչես, նշանակումը կարանք ուղակի դա պետք չի մեզ, սա հանենք, սրա փոխարենը ուղակի ասենք, որ GCOV-ը կանչի բոլոր coverage files-ի վրա, որտեղ արդեն ոչ թե այսպես է, այլ ուղակի հանում ենք բոլոր ընդլայնումները, make coverage, աշխատացրեցինք, ունենք սխալ 63 տողում,
make file-ի, .63, executable mode, running gcof, ինչն է սխալ, gcof coverage files, coverage, compile link, leaving directory, running. Okay. Մի հատ փորձենք հասկանալ ստեղ ինչն է պատճառը. Նախ մեկ տեստ անենք, համոզենք, որ ամբողջը աշխատում է. Հետաքրքիր է, որ բոլոր մեր տեստերը չգնացին. Մեկ տեստ. Սխալ ունենք. Այսինքն իրականում ծրագրի մեջ սխալ կա. Մեկ clean, մեկ տեստ. Այսպես աշխատում է, բայց երբ որ cover-ը ենք անում, make coverage, այսինքն G plus coverage և GCD-ն աշխատացնում ենք, մենք ուշադիր չեղանք, որ բոլորը չկանչվեցին. Այսինքն միայն իմաս աշխատեց. Անհասկանալի է, ինչի, այդ այլ բացատրում է, թե ինչի ընդամենը բոլոր տողերը չծասկեցին, մենք ուղղակի ուշադիր չեղանք, չտեսանք, որ coverage of տարբիրակը ամբողջը չի աշխատացնում. Հիմա փորձենք հասկանալ, թե ինչն է պատճառը, ավելի լավ է main CPP-ին մի քիչ ավելի պարզ սարքենք, այստեղ 2-1-ով, 2-3-ով է կանչել, 2 անգամ և ավարտել է աշխատանքը. Մյուսները չի կանչվել, ահա, ուրեմն հիմա բանը նրանում է, որ եթե որևէ մեկ return false է անում, այլևս եվի հաշվարկը դառնում է անիմաստ և optimizer-ը, այսինքն թարգմանիչը այստեղ ուղղակի բաց է թողել մնացածը, հատկոդ այնպես աշխատում, որ եթե սրանցից որևէ մեկը false վերադարձրեց, շարունակությունը չի աշխատում, դրա պատճառով եվերով աշխատելը ճիշտ չի, պետք է առանձին կանչենք բոլոր գործառույթները, բայց հասկանանք ինչի false վերադարձրել նախ եւ առաջ, կարծում եմ, որ այնտեղ մոռացել ենք return true, test function-ի մեջ return false ունենք, return true ունենք, ինչ-որ մի տեղ ակնկալվող արդյունքը կարծես թե չի ստացվել, հա, այստեղ է, ոչ մի return չունենք, այստեղ ասենք return սա և սա, այլապես մեկ-մեկ այստեղ աղբ է վերադասում, երբեմն դա true, երբեմն false, և մենք դրան ականատես եղանք. Հիմա լրիվ կաշխատի արդեն և coverage of տարբերակը նույնպես պիտի որ աշխատի, տեսնենք ինչպես է գնում, ահա, բոլորը աշխատեցին, հիմա մեկ coverage-ով այդ ամեն ինչ անենք, որը մեզ թույլ կտա նաև միանգամից հաշվետվությունը ստեղծել և կարդանք GCD CPP-ի հաշվետվությունը, որտեղ տեսնում ենք, որ արդեն բոլոր տողերի մասին հաշվետվությունը ճիշտ այն ժամանակ էլ էր, ճիշտ ուղղակի այն ժամանակ իսկապես չէր մտել այստեղ և չէր մտել այստեղ, որովհետև այստեղ, որովհետև կանչվել էր ընդամենը առաջի երկու տեստը, այնուհետև այս main CPP-ում գրած եվերի պատճառով, քանի որ ինչ-որ մեկում test GCD-ն վերադարձրել էր false, շարունակությունը եւի այլ չէր հաշվի, որտեւ false եւ true, false եւ false, ամեն դեպքում false է տալիս եւ այսպես կոչված այս եւից եւով ստեղծված արտահայտություններում եւ assembler-ի կոդը այնպես է աշխատում, որ եթե առաջի մասը false վերադարձրեց, ապա շարունակությունը չի հաշվում. Ընդհանրապես ասած, սա լավ ձև չի ստուգելու այդ պատճառով, որովհետեւ մենք ուզում ենք շարունակությունը հաշվել, մենք ուզում ենք բոլոր տեքստերը աշխատացնել և այստեղ կարող ենք, ուրեմն ինչպես կարելի այս գործողությունը ավելի արդյունավետ ասել, ասում ենք change dollar, այսինքն մինչև տողի որ վերջը փոխել կեց տորակետով, հետո մի տող բարձրանում վերև և կետիկ սեղմելով մենք վերստին կատարում ենք նախորդ հրահանգը, ուրեմն այստեղ բուլ արդեն մեզ պետք չի, մենք ուղակի միշտ կհամարենք, որ մեր ծրագիրը հաջող է աշխատում և որովհետև անկախ նրանց տեստերը անցան թե չէ, մենք իրական մեր գործը արել ենք, ստուգել ենք մեր ծրագիրը, իսկ հաշվետվությունում արդեն գրած կլինի, թե ինքը ինչը որքան մասն է տեստերի անցել, որքանը չէ,
ուստի մեզ այդ բուլյանը ընդհանրապես ասած պետք չի, սարքում ենք իրեն առանց ուղղակի գործառույթ, ոչ թե ոչ չհաշվող գործառույթ, համապատասխանաբար այստեղ return-ներն են վերանում և նորից մեկ տեստ, ինչ-որ բան սխալ է, ահա, հայտարության մեջ թողել ենք բուլյանը, որից սարքեցինք, մեկ profile, սա աշխատում է և վերջապես մեկ coverage, սա աշխատում է, այսպիսով մենք բոլոր գործիքները, հիմնական գործիքավորումը ներառեցինք մեր ծրագրի մեջ և մեր մեկ ֆայլի մեջ և կատարեցինք մեր ծրագրի վրա, gprof-ը թույլ է տալիս հաշվել արագությունները ծրագրի տարբեր մասերի, իսկ gcov-ը թույլ է տալիս հասկանալ, թե մեր գրած ստուգումները որքանով են ամբողջական, որքանով են ծածկում մեր ծրագրի բոլոր տողերը, մեր ծրագիրը ստուգման ենթակա design under test GCD-ներ, մենք իր երկու տարբերակները ամբողջությամբ ծածկեցինք ստուգումներով և կարող ենք արդեն ավելի մեծ վստահությամբ հանձնել սա շահագործման, չվախենալով, որ սրա խափանումները կբերեն վատ հետևանքների, այսպիսով ևս մեկ անգամ շեշտեմ, որ ստուգումները շատ կարևոր են և որքան ավելի կարևոր է առաքելությունը ծրագրի, այնքան ավելի կարևոր են ստուգումները և ստուգումների ամբողջականությունը հասկանալու համար մենք օգտագործում ենք gcov գործիքը։ Եվս մի գործիքի մասին շատ արագ կպատմեմ և այդքանով կավարտենք այս դասը։ Այն կոչվում է Valgrind, Valgrind-ը առանձին ծրագիր է, դրա համար պետք չի գործիքավորել ձեր ծրագիրը, դուք ուղղակի կարող եք ասել մեկ դիպակ տարբերակը կառուցելուց հետո ուղղակի աշխատացնել Valgrind-ը ձեր ծրագրի վրա, նույնիսկ ոչ դիպակ տարբերակի վրա կարող եք աշխատել և ինքը կաշխատասնի ձեր ծրագիրը և կասի, թե ինչքան հիշողություն եք վերցրել օպերացիոն համակարգից և ինչքան եք վերադարձրել։ Այստեղ ցույց է տալիս, որ մի անգամ unlock արվել, 0 անգամ free արվել հիպից, բայց իրականում դա նորմալ է, ոչ մի կորուստներ չունենք, եթե մենք հիշողություն ուզենք, բայց չվերադասնենք, մենք դրա մասին սխալի հաղորդագրություն կստանենք, օրինակ եկեք այդ փորձը անենք, ասենք GCD CPP-ի մեջ վերցնենք, օրինակ ենթադրենք այստեղ int pointer pain վերագրած new int, ենթանենք 10-ը բայթ հիշողություն, 10 integer-ի չափ բայթ հիշողություն ուզենք օպերացիոն համակարգից և այժմ Valgrind-ով կատարենք մեր ծրագիրը, կտեսնենք, որ ասում է 520 բայթ ուզել ենք և կորցրել ենք, այսինքն չենք ազատել մեր ծրագրի մեջ, բայց ուզել ենք այդ ու եկեք հիմա փորձենք առաջարկել minus minus leak check ասրա full, ինչպես ինք խորդ է տալիս և տեսնում ենք, թե խնդիրը որտեղ է, ասում է, որ main-իս կանչել է test GCD-ն և ենտեղ operator new է RGCD-ում կանչվել, որը այնուհետև չի ազատվել, այսպեսով Valgrind-ը մեզ թույլ է տալիս հենց գտնել այն տողը, որտեղ կատարվել է հիշողության հատկացում օպերացիոն համակարգից առանց այն ազատելու, եթե մենք նախքան վերադառնալը փորձենք ազատել այդ հիշողությունը կանչելով համապատասխան ջնջելու գործառույթը, ապա ուրեմն բոլոր return-ներից առաջ ավելացնում ենք ջնջելու գործառույթը, ապա Valgrind-ը այլևս չի բողոքի, տեսնում ենք, որ արդեն մաքուր է, ահա, չէ, ևս 200 բայթ, այն ու ամենայնիվ կորցրել ենք, տեսնենք, որտեղ են այդ 200 բայթերը, այստեղ բողոքում է operator new, send long, այն ու ամենայնիվ կորստ ունենք, մի հատ հասկանանք ինչի,
Եթե բոլոր ճյուղերը ահա, մի հատ ճյուղ ունենք, որտեղ չարեցինք, սա է այդ ճյուղ, այս ճյուղում եվս ավելացնում ենք անրաժեշտ ջնջելու Ctrl X, Ctrl L ջնջելու տողը և ինչպես տեսանք մոռացել ենք մի տեղ ջնջել, բայց Wahlgrind-ը մեզ հուշեց, որ այս մի ճյուղից այստեղ ունենք կորուստ, դուրս գանք մի իրոպե, տեսնենք ինչ է կատարվում, իհարկե Wahlgrind-ը չգիտի որտեղ ենք մոռացել, ինքը միայն ասում է որտեղ ենք հատկացրել հիշողություն, որը այլևս ազատված չի. Հիմա նորից կառուցենք և Wahlgrind-ով աշխատացնենք GCD-ն, տեսնում ենք, որ կրկին հաշվետվությունը մաքուր է, այսինքն մեր ծրագիրը ինչքան հիշողություն հատկացրել է, այնքան էլ օգտագործել։ Այսպիսով ավարտում ենք 5-րդ դասը, մենք սովորեցինք օգտագործել GCOV և Wahlgrind ծրագրերը, որոնք ամբողջական գործիքաշարն են կազմում մեծ մասը մեր խնդիրների լուծելու համար, ներդրված ծրագրային ապահովման ստեղծելու։ Այսպիսով գործիքաշարը բաղկացած է թարգմանիչ ծրագրերի հավաքածուից, GNU Compiler Collection, որի մեջ մենք առանձին ուսումնասիրեցինք CPP նախամշակիչը և LD կապակցիչը, երկրորդ գործիքը GDB-ն է, GNU Debugger, որը վրիպազերծման համար ենք օգտագործում, եթե խնդիր կա ծրագիրը գործառնական առումով ճիշտ չի աշխատում, պետք է գտնել սխալի տեղը, մենք քայլ առ քայլ ենք կատարում ծրագիրը և ստուգում ենք արժեքները, չափումներ ենք կատարում։ Երրորդ գործիքը GProf-ն է, որը եթե գործառնական առումով ծրագիրը ճիշտ է աշխատում, բայց դանդաղ է աշխատում, GProf-ի օգնությամբ մենք գտնում ենք, թե որ գործառույթն է ամենադանդաղը կամ գործառույթների արագագործության հաշվարկներն ենք, չափումներն ենք կատարում։ Եվ չորրորդ ծրագիրը GCOV-ը թույլ է տալիս մեզ պարզել, թե որքանով է մեր ծրագիրը ստուգված լավ ամբողջապես և բոլոր տողերի վրա անցել։ Եվ վերջի գործիքը Wahlgrind-ը թույլ է տալիս մեզ համոզվել, որ բոլոր հիշողության հատկացումները, որ մենք ուզել ենք աշխատանքի ընթացքում օպերացիոն համակարգից, հետ ենք վերադարձրել ճիշտ ձևով, և մեր ծրագիրը աշխատանքի ընթացքում կուտակային անպետք հիշողություն չի կուտակում և ի վերջո չի բերում ծրագրի խափանման, որովհետև համակարգչի մեջ այլևս հիշողություն չի մնացե, թեև այն մեզ պետք չէր, բայց մենք վերցրել ենք և չենք վերադարձրել։ Չմոռանանք նաև, որ բացի ստուգումներից, այսինքն սկզբից ստուգում անել, հետո նոր ծրագիրը գրել, մենք նաև սովորել ենք, որ ասերտների միջոցով մենք պիտի ստուգենք մեր բոլոր ենթադրությունները, որը կոչվում է defensive programming, այդ ոճը պետք է նույնպես պահպանել, որպեսզի քիչ ժամանակ ծախսենք վրիպազերծիչի մեջ։ Մեր սխալները պիտի ասերտների ձևով թռնեն, և ոչ թե մենք մեր կյանքը վատնենք GDB-ի մեջ մեր սխալների հետևից վազելով։ Այսքանը ամբողջական գործիքաշարի մասին, հաջորդ դասից մենք կսկսենք արդեն խորանալ C++ լեզվի մեջ։ Շնորհակալություն։